Հայաստանի քաղաքական էլիտան օրերս կրկին հարսանիքի էր։ Twin Music-ում սկանդալային ճանաչում ունեցող ԿՊԱ-ական պատգամավոր Տրթաթ Սարգսյանը ամուսնացել է Սուրեն Պապիկյանի քավորությամբ։ Հարսանիքի ներկա եղել նաև Նիկոլ Փաշինյանը։ Ներկայացնում են կորվա կադրերը։ Հիշեցնենք, որ Տրթաթ Սարգսյանը Վայոցյանի նախկին մարզպետն է, նա պաշտոնից հեռացավ 2019 թվականի աշնանը։ Եղեգնաձոր քաղաքի շենքերից մեկի բակում տեղի էր ունեցել վիճաբանություն, որի ընթացքում պաշտպանության նախարարության սպան ծանր մարմնական վնասվածքներ էր ստացել։ Փոխգնդապետ Արամ Մխիթարյանը ծեծի հետևանքով ընկել էր կոմայի մեջ և 3 տարի անց այսօր էլ դեռ կոմայի մեջ է։ Քրեական գործով որպես մեղադրյան են ներգրավել Վայոցյանի նախկին մարզպետ Տրթաթ Սարգսյանի նախկին օգնական Հարություն Գրիգորյանը և նրա եղբայրը Զավեն Գրիգորյանը։ Դեպքին ականատես սպաները ցուցմունք էին տվել, որ Վայոցյանի նախկին մարզպետ Տրթաթ Սարգսյանը ևս ներկա եղել և հանցագործություն է դրսևորել։ Նրանք իրենց ցուցմունքը պնդել էին նաև առերես հարցաքննության ժամանակ։ Քննչական կոմիտեն, սակայն, հայտնել էր, որ նախկին մարզպետը 2019 թվականի սեպտեմբերի 17-ին տեղի ունեցած վիճաբանության ականատես չի եղել, դեպքի վայրում չի գտնվել։ Չնայած դրան, միջադեպից մեկ շաբաթ անց Տրթաթ Սարգսյանը հրաժարական տվեց Վայոցյանի մարզպետի պաշտոնից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։